Hele. Կռեմալիագենտները վել են անգել են։ Խոշնող մարդիկ ավելի գեղեցիկ են։ Ձենա Թովմաս։ Ես հայացքը ուրիշ է, իրենց աչքերը ուրիշ են։ Կռեմալիագենտները, գիտեմ Պուտինն էլ է կռեմալիագենտ։ Լավրովն էլ, ես դրա Լավրովն էլ ագենտ։ Ես ինչ երկակր է Հայաստան հայրը։ Վայդ Մխիտայժանը ռուբո ձերից տակ ես միտած, այդ կռեմալի առաջի պերվի շպիոն։ Ալա հերախոսը թրա զանգը միատ կարգուտ պատիր եմ գեղարկունիքի մոլ ստեղան են են կատ մնակատել։ Վայ։ Վեսբուկի մամախոն էր կզվեք, մտեք, եկել ամեր բոյը։ Բոյի, պես պրավել, մտեք, չակ ու ճայի ճատունի ինչնեք էլ եք եզիք։ Անընտադե Մոսկվայա ասը, Մոսկվայա,